Ես հրաշարժից 25 տարի է անցել, բայց շատերը մինչև հիմա գրում են դրա վնասները. Նրանց կյանքը կարծես կանգ է առել. Նրանք ոչ թե ապրում են, այլ սպասում. Սպասում, թե երբ է իսկական կյանքը նորից սկսվելու. Երբ են նրանք նորից տուն ունենալու. Երկրաշարժից արդեն 25 տարի է անցել, բայց շատերի կյանքը այդպես էլ մնացել է փլատակների տակ.